Ամբողջ աշխարհում բենզինի գները շարունակում են աճել, սակայն որոշ երկրներում այս աճը դարձել է ծայրահեղ։ Ամենաշատ տուժած երկրներում վառելիքի ծախսերը ընդամենը մի քանի շաբաթվա ընթացքում աճել են ավելի քան երկու անգամ, ինչը ցույց է տալիս, թե որքան սուր կարող են էներգետիկ շուկաները արձագանքել աշխարհաքաղաքական ցնցումներին։ Ավտոմոբիլային ազգային ասոցիացիայի տվյալներով բենզինի 1 գալոնի միջին գինը այժմ կազմում է 4.483 դոլար, մինչդեռ ընդամենը մեկ շաբաթ առաջ այն եղել է 4.176 դոլար։ Փորձագետների գնահատմամբ գների աճը արագացել է համաշխարհային նավթային շուկայի անկայունության և մատակարարման շղթաների վրա աճող ճնշման ֆոնին։ Հատկապես կտրուկ իրավիճակ է նկատվում Կալիֆոռնիայում, որտեղ վառելիքի գներն ավանդաբար ամենաբարձրերից են ԱՄՆ-ում։ Այնտեղ 1 գալոն բենզինի արժեքն արդեն հասել է 6131 դոլարի, մոտենալով պատմական առավելագույն ցուցանիշներին։